Ոչ մի հատ տղա աղջիկ են լինում, փոքրուց ընկերություն են անում, սիրում են իրար, ոչ։ Այս տղեն արդեն ծառայում է, այդ տղուն նամակ է գալի իր ընկերուհու ծնողներից, որ вообще քո ընկերուհին արդեն լուրջ խնդիր ունի սրտի հետ, вообще օպերացիա պիտի անեն, շանսերը քիչ են, որ ողջ կմնա։ Գցում է, հելնում է, փախնում է, սամավոլկա է ելնում։ Մեկ էլ բան, գալիս է տենց հիվանդանոց, ոնց է, հա, գալիս է, հա, լսի, լսի, գալիս է հիվանդանոց, ասում է՝ դուստը չես կարա մտնես, вообще սպասի, այս տղան սաղ գիշեր կարիդորը սենց նստած սպասում է, բան, այս աղջկանը օպերացիա են անում, սաղ գիշեր բան, առավոտ զարթնում է այս աղջիկը, սենց բժիշկին է նայում, ասում է՝ ընկերս ո՞ւր է, բա, ընկերը, ասում է, ընկերս ո՞ւր է, ընկերս ո՞ւր է, բժիշկ, բան, բժիշկը ասում է, աղջիկ ջան, հանգստացի, ես հիմա քեզ կբացատրեմ, ճիշտ հասկացի, այն սիրտը, որով դու հիմա ապրում ես, որը բաբախում է քո կրծքում, դա քո ընկերոջ սիրտն է, ինքը զոհաբերել է իր կյանքը, որ դու ապրես։ Այս աղջիկը սենց շոկ է ապրում մի պահ, սկսում է լացել, գոռալ՝ բժիշկ, հանեք է սիրտը, հանեք, հանեք է սիրտը, բան, դանակ ուզում է վեկալի, որ սենց խփի, ասում է՝ հանեք է սիրտը, չէ, բժիշկը ասում է, հա, լավ, հանգստացի, կատակ է անում, գնացել է շռիգա։